Շարունակվող շրջափակումը եւ սահմանափակ պաշարները Հայաստանի համար մշտապես խոչընդոտ են եղել արտահանման համար։ Փակ ճանապարհների պարագայում բարդ է հավելյալ շուկաներ մտնելն ու առավել եւս գրավելը։ Արդյունքում Հայաստանի առևտրային բալանսում արտահանման եւ ներմուծման հարաբերակցությունը եղել է 1:3-ի, որոշ տարիներին նաեւ 1:4-ի։ Վիճակագրական կոմիտեի տնտեսական ակտիվության ցուցանիշի վերջին հրապարակումները տնտեսագետներին հետաքրքրել են մասնավորապես այս հարաբերակցության զգալի փոփոխության պատճառով։ Այս տարվա հունվար-մայիս ամիսներին Հայաստանն արտահանել է 1 միլիարդ 82 միլիոն դոլարի, ներմուծել 1 միլիարդ 777 միլիոն դոլարի ապրանք եւ ծառայություն։ 2021-ի սկզբից արտահանման ծավալը նախորդ տարվա 5 ամիսների համեմատ ավելացել է 20.8, ներմուծմանը 6.7%-ով։ Տնտեսագիտական համալսարանի վիճակագրության ամբիոնի վարիչ Արմեն Քթոյանը նկատում է, վերջին 10 տարում արտահանման ծավալը կրկնապատկվել է, ներմուծմանը որոշակիորեն նվազել։ Սա լավ է մեզ համար, այսինքն առևտրային հաշվեկշրի բացական հաշվեմնացորդը գնալով նվազում է։ Արտահանման առաջանցի կաշը նշանակում է տնտեսության մրցունակության աճ, նշանակում է արտաժութային որոշակի կայունության հնարավորություն։ Հայաստանի տնտեսական մոդելը վերջին տասնամյակում զգալիորեն չի փոխվել, սակայն մի կողմից ավելացել է արտահանման վրա շեշտ դնող ընկերությունների քանակը, մյուս կողմից արտահանվող հանքանյութի արժեքը։ Հատկանշական է, որ 2020-21 թվականներին պղնձի միջազգային գինը բարձրացել է գրեթե 2 անգամ, իսկ այդ մետաղի խտանյութը Հայաստանից արտահանվող ապրանքների ցուցակի առաջին հորիզոնականում է։ Եթե էլի ֆիքսվենք 10-11 ժամանակահատվածի վրա, մեր ապրանքային արտահանման կառուցվածքը հետևյալ փոփոխություններն է գրել. Հանքագործական արտադրանքը, հանքահումքային արտադրանքի արտահանումը գումարային արտահայտությամբ արտարժույթով արտահայտված ավելացել է 2 անգամ։ Եթե 11 թվականին արտահանել ենք մոտ 400 միլիոնի հանքագործական արտադրանք, հիմա 800-ից ավել, եթե 2020 թվականի տվյալներն են վերցնում։ Պատրաստի սնդի արտադրանքի մասով նոր շուկաներ է աջողվել գրավել, ավելացնել արտահանման ծավալները մոտ 3 անգամ։ Մենք այսօր 580 միլիոնի կարգի պատրաստի սնդի արտադրանք ենք արտահանում, այն դեպքում, երբ 10 տարի առաջ 160-170 միլիոնի կարգի էր։ Հայաստանին հաջողվել է նաև ավելացնել արտահանվող ապրանքների եւ ծառայությունների ծավալը։ Ունենալով խիստ սահմանափակ ներքին սպառման հնարավորություն, տնտեսության համար կարևոր է ամբողջությամբ օգտագործել արտահանման ներուժը։ Միաժամանակ այս հարաբերակցությունում եւս որոշակի բալանսի պետք է գալ, պնդում է Քթոյանը։ Ամենալավը հավասարակշռվածությունն է, խիստ դիսբալանսի բացակայությունը, իսկ եթե նայենք զարգացող ու զարգացած երկրներին, իրենց օրինակ արտաքին առևտրի մասով կարևոր տարբերություն է հանդիսանում արտահանման կառուցվածքում բարձր տեխնոլոգիական արտադրանք։ Քանի տոկոս է դա կազմում։ Երկրներ կան զարգացած տնտեսությամբ, որտեղ քառորդ մասը միջև 30%-ը, 20%-ից ավելին համենայն դեպս բարձր տեխնոլոգիական արտադրանք։ Հայաստանում տեղեկատվական տեխնոլոգիաների ոլորտը վերջին տարիներին աճում է երկնիշ ցուցանիշով, սակայն արտահանման մեջ ՏՏ-ի մասնաբաժինը չի գերազանցում 10%-ը։ Ի տարբերություն այլ ուղղությունների, այս ոլորտը չի ենթադրում գների զգալի փոփոխություն, ինչը թույլ է տալիս խուսափել արտահանման ծավալի լուրջ տատանումներից։ Արթուր Խաչատրյան, Էդմոնդ Հակոբյան, Լուրեր։